Նոյեմբեր 7-ը 2009-ը Լակրասենտայի Ուրարտու ճաշարանի մեջ տիկնած միության գազմագերբությամբ դեղի ունեցավ եկեղեցվիս տարեկան ճաշկերույթ բարահանդեսը հանդիսավարությամբ մեծարքո դիար դոկտոր Սիմոն Սիմոնյանի։ Պացման աղոտ կկատարեց ծուխի հոգևոր հովիվ Աժնաբադիվ դեր Հովսեփ ավակ քահանա Հակոբյան։ Օրվան բադվոհյուրներ Լոս Անջելեսի Սուրբ Հակոբ Հայաստանյան ծառայելական եկեղեցու անդամներեն ազնիվ դիգին Լիլի Ռինգպալյան, որ մասնավոր քնահանդակի աժանացավ եւ դիգնաց միջան գողմե քեղեցիկ խաչովը բարգեւադրվեցավ։ Փարի Քալստյան խոսքով հանդես եկան դիգնաց միջան Ադենաբեդյուհի դիգին Լենա Սիմոնյան եւ ծխական խորհրդի Ադենաբեդ Պարոն Վահան Ալադատյան։ Աբահարավիրվեցավ թեմիս բարեխն ամառաջնորդ քերաշնոր Տեր Հովնան arczepiskopos Տերտերյան իր փակման խոսքը եւ աղոթքը կատարելու։ Հոկտեմբեր 25-ին Գիրակնորիա վարժարանի երեխաները Lakniadae Dickinson Gardens-ի մեջ խաղերու քեղեցիկ օրմա անցուցին։ Նոյեմբեր 22-ին Կոհապանության օրվան արիթով նոր կնված եկեղեցիի փագի մեջ Գիրակնորիայի երեխաներուն դրված է Josh Thanksgiving Luncheon, կազմակերպված ուսուցչուհիներ Դիգին Մեգի Փարսեղյանի եւ Դիգին Սոսի Գարաբեդյանի կողմէ։ Երաժշտությունը Արփի Անտաբլյան, իսկ հյուրտասախոսը առաջնորդարանի աշխատագիծ Հայկ Մադոյան։ Թեկտեմբեր 10-ին դիկնաց միությունը հոգևոր հովիվին հետ նոր դարվան արդիվ այցելությունը դվավ երկու ընտանիքներու։ Դեր հայրը դնորդնիկի արարողություն կատարեց, իսկ դիգինները նվերներ փաշխեցին ընտանիքի անդամներուն։ Դեկտեմբեր 22-2009-ը Գիրակտորիա եւ Շապադորիա վարժարանի աշակերտները իրենց ուսուցչուհիներու առաջնորդությամբ դոնած են ամերիկյան սուրբ ծնունդը Santa Claus is coming to town անունով։ Ծնողներու կողմէ դրված է նաեւ դոնական ճաշ։ Ուրախ եւ չեր մտոլորտի մեջ աշակերտներուն դրվեցան նաեւ զանազան նվերներ։ Թեկտեմբեր 31-ին ծխական խորհրդի միջոցով կազմակերպված է տրամահավաքի ճաշկերույթ The Village Restaurant-ի մեջ, Դուարտե քաղաքին մեջ, 9 բաս եկեղեցիի։ Շաբաթ փետրվար 13-ին Դիարնտարաչի Երեգոյան խորներամ հավատացյալներու ներկայության եկեղեցու մեջ տեղի ունեցավ Երեգոյան ժամերկություն, Աբա Փագի մեջ մոմավարություն։ Յուրաքանչյուր հավատացյալ իր հետ վարված մոմը դուն դարավ այն ուխտով, որ դերը իբրև աշխարի լույսը պիտի լուսավորե իրենց ընտանիքներու կյանքը հավատքի լույսով։ Չորեքշաբթի փետրվար 17-ին մեր եկեղեցվո մեջ տեղի ունեցավ սրբուհիներու նվիրված զոնակատարություն։ Հարավային Կալիֆոռնիա շրջանեն եկած էին ավելի քան 100 դիգիններ զանազան եկեղեցիները։ Ներգա էին առաջնորդական ընդհանուր փոխանորդ, հոգեշնոր Դեր Դաջատ Ծայրակույն Վարդապետ Յարդմյան, հոգեշնոր Դեր Քեղամ Ծայրակույն Վարդապետ Զաքարյան, Դեր Զավեն, Դեր Աշակ, Դեր Մանուկ եւ Դեր Սարգիս ավակ քահանաները։ Օրվան պատգամը դվավ հոգեշնոր Դեր Դաջատ Ծայրակույն Վարդապետ Յարդմյան, որ առաջնորդ սրբազան հոր գողմե ողջունեց ներգա դիգիններուն։ Արաջնորդարանի դիգնաց միության Ադենաբեդյուհի դիգին Արաքսի Բոյաբյան Փարի Քալուս մախտեց ներկաներուն։ Աբա դեղի ունեցավ ժամերկություն։ Ավարդին հոգևոր հովիվ Աժնաբադիվ դեր Հովսեփ ավակ քահանա Հակոբյան խոսեցավ օրվան Սուրբին, Սուրբ Հրիսիմե գույսին մասին հայերենով։ Անգլերեն լեզվով Սուրբի մասին դերեկություն ներդվավ դիգնաց միության Ադենաբեդյուհի դիգին Լենա Սիմոնյան։ Աբա Փագի մեջ տեղի ունեցավ հյուրասիրություն։ Ուրբաթ փետրվար 19-ին թեմիս բարեխնամ առաջնորդ քերաշնոր Տեր Հովնան arczepiskopos Տերտերյան նախակահեց հսկումի արարողության, որուն իրենց մասնակցությունը Փերին Գիրակնորիա վարժարանի ուսուցչուհիները եւ աշակերտները առաջնորդությամբ տնորենուհի օյրորդ Աղավնի Աշիկյանի, ինչպես նաեւ ծխական խորհրդի եւ դիկնաց միության քանի անդամներ եւ հավատացյալներ։ Փում բարեգենտանեն սկսյալ մինչև մեծ բակ ավարդը ամեն չորեքշաբթի եւ ուրբաթ օրերը մեր եկեղեցվո մեջ Գիրակնորիա վարժարանի ուսուցչուհիները եւ աշակերտները իրենց կորձոն մասնակցությունը բերած են հսկումի արարողություններուն, գարտալով Սուրբ Ներսես շնորհալի հավատով խոստովանիմ աղոթքեն։ Շաբաթ փետրվար 27-ին դիկնաց միությունը ծխական խորհրդի քանի անդամներ Գիրակնորիա եւ Շապադորիա վարժարանի ուսուցչուհիներու եւ աշակերտներու հետ միասին այցելեցին Արարատ հայկական ծերանոց առաջնորդությամբ ծուխի հոգեվոր հովիվ Աժնաբադիվ դեր Հովսեփ ավակ քահանա Հակոբյանի բադվելու մեր հայրերը եւ մայրերը։
Աղոտկեն վերջ գիրակտորիա վարժարանի դնորենուհի օրորդ աղավնի Աշշակյան եւ շապադորիա վարժարանի դնորենուհի Դիգին Քաղցրիկ Մանուկյանի ղեկավարությամբ պատրաստված քեղեցիկ ծրագրի համաձայն երեխաները սուրբ ծննդյան եւ ամանորի արիթով ներգայացուցին քանի մը հոգեվոր երգեր, աստվածաշունչեն ընթերցումներ, սիրո եւ հավատքի մասին եւ մայրենի լեզվին եւ հայրենիքի նվիրված բանաստեղծություններ եւ երգեր։ Իր խոսքի մեջ տիկնած Միության Ադինաբեդյուհի Դիգին Լենա Սիմոնյան բոլոր հայրերուն եւ մայրերուն մաղթեց կաչառողջություն եւ երկար դարիներու կյանք, ապա անոնց պատասխանատուին հանձնեց $300 նվիրատվության չեքը օրվա ճաշի հյուրասիրության համար։ Չորեքշաբթի մարտ 10-ին մեր եկեղեցու մեջ տեղի ունեցավ միջինքի արարողություն։ Հսկումի արարողության ընթացքին գիրակտորիա վարժարանի երեխաները եւ ներկա հավատացյալները հրաշալի գերբով կարդացին Սուրբ Ներսես Շնորհալիի հավատով խոստովանիմ աղոթքը, ապա առաջնորդարանի աշխատագիծ Հայկ Մադոյան գարչ ստացախոսությունը դվավ Բաքի կարևորության մասին։ Ուրբաթ մարտ 26-ին մեր եկեղեցու ցեղական խորհրդի անդամները, դիկնաց Միության անդամները եւ գիրակնորիա վարժարանի սաները հոգեվոր հովիվի հետ միասին առաջնորդարանին մեջ մասնակցեցան ընդհանուր հսկումի արարողության, որու ընթացքին մեր գիրակնորիայի աշակերտները արդասանեցին հավատով խոստովանիմ, աղոտկեն հատվածներ եւ արժանացան թեմիս Փարեխնամ առաջնորդ Քերաշնորդեր Հովնան arczepiskopos Տերդերյանի մասնավոր քնահանգին։ Ավակ 3-շաբթի մարտ 31-ին մեր եկեղեցին դոնեց 10 գույսերու հիշադակը նախակաուցիամ թեմիս Փարեխնամ առաջնորդ Քերաշնորդեր Հովնան arczepiskopos Տերդերյանի սրբազան հայրը բոլոր երեխաներուն նվերներ բաժնեց։ Ուրբաթ ապրիլ 23-ին Երեգոյան առաջնորդարանի հրահանգի համաձայն ապրիլ 24-ի մեծ եղերնի մեր նահատակների հիշադակի համար տեղի ունեցավ սուրբ պատարագ եւ ապահուշահանդես։ Ապրիլ 28-ը 29-ը եւ 30 օրերին հոգեվոր հովիվը դիկնաց Միության եւ ցեղական խորհրդի պատգամավորները մասնակցեցան հաջորդ հապարտեղի ունեցող թեմի դարեգան հոգեվորականաց դիկնաց եւ պատգամավորական ժողովներին։ Գիրագի հունիս 26-ին Field Trip to Knott's Berry Farm գիրակտորիա վարժարանի երեխաները առաջնորդությամբ ուսուցչուհիներու եւ ծնողներու ամբողջ օրը անցուցին Knott's Berry Farm-ի մեջ, ուր անոնք հաջիկով եւ ուրախությամբ մասնակցեցան որոշ խաղերու։ Հետո միասին ճաշեցին եւ գեղեցիկ օր մանցուցին իրենց ծնողներու եւ ուսուցչուհիներու հետ միասին։ Հուլիսեն օգոստոս մեր երեխաները մասնակցեցան մեր թեմի ամառնային ճամփարի կյանքին։ Ուրբաթ օգոստոս 13-ին Սուրբ Աստվածածնի վերապոխման դոնի արթիվ դիկնաց Միությունը գազմագերբած էր հոգեվոր դասախոսությունը Սուրբ Մարիամ Աստվածածնին դիբար օրինակ արաքինության եւ սրբության խորակրով։ Դասախոսներ առաջնորդական ընդհանուր փոխանորդ հոգեշնորհներ Դաճած Ծայրակույր Վարդապետ Յարդեմյան։ Տեղի ունեցավ նաև քերարբեստական բաժին ղեկավարությամբ երջախումբի խմբավար Հրայր Եղիայանի։ Շաբաթ օգոստոս 21-ին Լակրասենտա քաղաքի իրենց բնակարանի մեջ ցեղական խորհրդի անդամներ եւ Դիգին Օնիկ եւ Իդա Ալեքսանյաններ գազմագերբած էին դրամահավաքի ճաշկերույթ, որուն ներկա եղան ավելի քան 40 հրավիրյալներ։ Շաբաթ սեպտեմբեր 11 եւ 12 օրերուն մեր ծուխի փոլոր գազմագերբությունները հավատացյալ ժողովուրդով իր մասնակցությունը բերավ Մայր եկեղեցու Օծման եւ Սուրբ Պատարագի արարողության։ Շաբաթ հոկտեմբեր 9-ին մեր եկեղեցու մեջ Տերև Դիգին Մինաս եւ Մարալ Սարաֆյանները գազմագերբած էին դրամահավաքի ճաշկերույթ 9 բաս եկեղեցի, որու ներկա եղան ավելի քան 50 հրավիրյալներ։ Գիրագի հոկտեմբեր 24-ին գիրակնորիա վարժարանի երեխաները առաջնորդությամբ ուսուցչուհիներու եւ ծնողներու ամբողջ օր անցուցին Aquarium of the Pacific in Long Beach, ուր անոնք մեծ ուրախությամբ տիրեցին զովային հրաշները, հետո միասին ճաշեցին եւ քեղեցիկ ու հիշարժան օր մանցուցին իրենց ծնողներու եւ ուսուցչուհիներու հետ միասին։ Լակնիադա եւ Քրասենտա Հովիդի հայաստանյաց արակելական եկեղեցին ունի հերադեսիլի 3 ծրագրեր՝ դարբեր ալիքներով քրիստոնեական տասերագություն հաղորդաշար անոնին դակ, որ գվարեն ծուխի հոգևոր հովիվը եւ առաջնորդարանի աշխատագից Հայկ Մադոյան, որոնց կհայտնենք մեր շնորհակալությունը։ Ատկեզատ Տեր Հայրը ամեն գիրագի 6 վարգյանոց քարոզ կուտա դարբեր նյութերու շուրջ այս արդիվ շնորհակալություն կհայտնենք Դիար Սարգի Մուրադյանին իր Telethyme հաղորդումի մեջ այդ 6 վարգյանոց քարոզի ժամը դրամատրելու համար։ Դարվան ընթացքին զուխի հոգևոր հովիվը քանի մանդամներ Սուրբ Ծնունդի, Սուրբ Զադիգի, ապրիլ 24-ի մեծ եղերնի, Սուրբ Աստվածածնի վերապոխման եւ Խաչվերացի դոներուն արիթով Դահանգայի Friendly առողջապահական կենտրոնի մեջ մեր հայրերուն
եւ մայրերուն հետ միասին Դնորնեքի Չուրի խաղուի օրնություններ եւ հոգեանքստյան Բաշտոն Գադարաձե մեր նահատակներու հոգիներուն համար։ Այս արծիվ մեր շնորհակալությունը գահայտնենք մեր մայրիկներեն եւ հայրիկներեն, անոնց որոնք ամեն ամիս մեր ԱԲԱԿ-ի եկեղեցու գառուցման համար իրենց նյութական նվիրատվությունը կգադարեն։ Այս ուրախ օրը ծխական խորհուրդը, դիկնաց միությունը եւ միս կազմակերպությունները շնորհակալություն կհայտնեն թեմիս բարեխնամ առաջնորդ Քերաշնոր Տեր Հովնան arczepiskopos Տերդերյանին, ծխական խորհրդի դիկնաց միության անդամներուն, սարգավակներուն, թբիրներուն, երչախումբին, գիրակնորյա եւ շապադորյա վարժարաններու դնորենուհիներուն եւ ուսուցչուհիներուն եւ անոնց, որոնք կամավոր կերպով իրենց անգեղծ եւ նվիրյալ ծառայությամբ օգտակար կհանդիսանան Լակնյադայի եւ Քրասենտա Հովիդի հայաստանյաց արաքելական եկեղեցին։ Աստուծո օրհնությունը կհայցենք եւ ուրախ սրտով ու սիրով գսենք։ Փոլորիդ վարձ կգադար։